Ողջույն բոլորին։ Ուրեմն ես Պետոյի հետ եկել եմ գործի։ Չնայած իր հետ գործի չեմ գնում, այլ, հա? Lobo. Լոգո։ Lobo, ¿la viste? Էս Պետոյին մի հատ աշխատող ունեն, պահակն է, անունը Լոբո է, բանը, գայլ է նշանակում։ Գայլ են անուն դրել, քանի որ շատ նման է։ Հա, լավ։ Ես եկել եմ Ալիսիայի մոտ։ Տիկին Ալիսիայի մոտ եմ եկել։ Զրուցենք մի քիչ։ Տեսնենք։ Բայց բան արհեստանոց էլ կգնամ։ Տեսնենք։ Yes. Todo eso ayuda a que una, los, ¿cómo se llaman? Los síntomas Եկել ենք արհեստանոց։ sean menos. Ուտելու։ Y aparte le ayuda a Տալիս է։ Ինչ չի տիկները։ Կաչաղակ։ Գնամ Ալիսիայի տուն նորից։ Այստեղ աշխատում են։ Զբաղված են, սայլա չունեն, ես էլ ձանձրանալու էի։ Իրանց հետ կզրուցեմ։ Սենց կարևոր կերա։ Հիմա եկամ, եկա զրուցեմ, եկամը որտեղից մենք մեր բարբառով չենք ասում եկամ։ Իսկ իրանց շունիկն է։ Օ, լացիկիտո։ Իրանց շունիկն է։ Եկել ենք բան, անուն ինչ էր, առևտրի կենտրոնն, այստեղ բանկը գտնվում է, գնում ենք պետք է աշխատավարձը հանենք։ Այ դե իհարկե ես վազում եմ Պետոյի հետևից, շոգ է, ահավոր, ահավոր շոգ է։ Այստեղ կենտրոնն, առևտրի կենտրոն։ Համ քամի է, համ էլ, բայց տաք քամի է։ Չհովացնում, մի քիչ։ Շոգ է, տիկին Ալիսիայի հետ լավ խոսացինք, սկզբից գնացի, հետո գնացի արհեստանոց, հաց կերա, նախաճաշեցի, հետո նորից վերադարձա տիկին Ալիսիայի մոտ, նոր Պետոն եկավ, տենց եկանք այստեղ։ Շոգ է։ Տիկին Ալիսիան ինձ խմորեղեն թխվածքաբլիթ նվիրեց այդ պեչենաներից։ Ուրեմն, ինչպես տեսաք, դուրս ենք գնացել ու սկսեմ սրանից, որ մեղր ենք առել, վերջապես, ես ինչքան վախտաբետոն հիվանդացավ, լավացավ, ես իմ կոկորդի հետ խնդիրներ կա հələ, տենց նոր որոշել ենք մեղր առնենք։ Այստեղ էլ հացաբուլկեղեն ա ինչ-որ, բետոն ա վերցրել։ Այստեղ տիկին Ալիսիան ինձ խմորեղեններ էր նվիրել, ինքը գիտի, որ ես սրանք սիրում եմ, ինձ նվիրեց այս ամբողջ տուփը։ Տենց, վայ մի րոպեն ջուր խմեմ։ Okay։ Ուզում եմ ձեզ ցույց տամ մեր գնումը, երևի արդեն ջոկեցիք, թե ինչ ենք գնել։ Ճիշտն ասած, ես քանի որ ասեցի, որ ուզում եմ իմ հեռախոսը փոխեմ, չնայած այս հեռախոսը դեռ այդքան էլ վատ վիճակում չի, ուղղակի մեկ-մեկ սենց ինքը տաքանում է ու բանա, զարյադկա չի վերցնում հեռախոս, տենց միացրած է զարյադկա, բայց չի վերցնում զարյադկա, տենց էդի մեկ-մեկ ա լինում, ամեն անգամ չի լինում, բայց որոշեցի, որ վերցնեմ մարդս, եթե էսի հələ կօգտագործեմ, իսկ նորը տենց կամաց, պետք կա։ Մեկ խոսքով, ճիշտն ասած, ես վաղուց էի մտածում էի շատ տենց երկար, տարբեր վիդեոներ եմ նայել, ինչ իմ ընկերուհուն, ով տեղյակ է այդ հեռախոսի մասին ամեն ինչից, տենց ինքը այս վերջեր, նու, այս վերջերս չէ, իր համար հեռախոս ընտրելիս այդ ոլորտը լավ ուսումնասիրել է, ես տենց զայլա չունեմ, իրան խնդրեցի, որ ինձ օգնի ու տենց բան արեց, ինձ օգնում էր։ Ես որոշած գնացել էի, որ առնելու եմ Samsung A55, բայց ինձ այդ տեղի աղջիկները խորհուրդ տվեցին այլ, ոչ Samsung, ոչ iPhone, iPhone ես չեմ սիրում, ճիշտն ասած։ Մի խոսքով, մտածում, Samsung եմ ավելի շատ սիրում, բայց ինձ խորհուրդ տվեցին մի հատ հեռախոս, որ ինքը բանը, ավելի նույն գինն է, ինչ որ ուզում էի վերցնեի, համարյա տենց իրանք գնային մի քիչ տարբերություն կա։ Ese era más caro que Samsung A55 o igual el No, precio? más barato. Más barato? Ավելի El էժան։ otro sí estaba igual, el otro, el que no existe, el de las rueditas, estaba Más caro. Más caro que este. Ահա։ Մի հատ էլ ինձ առաջարկեց, էլի էս ֆիրմայից, բայց իրա ինքը շատ լավն է, ընդհանուր ֆունկցիաները եւ այլն, ուղղակի իրա ոճը այդքան տենց դուրս չեկավ, չգիտեմ, իրականում սենց լավ մոշնի հեռախոս է ու տարբեր տենց ֆունկցիաներ ունի, լավ հիշողություն ունի եւ այլն, բայց մի տեսակ սենց իմը, իմ ոճը չէր, չգիտեմ։ Ու ասեց, որ էս, որ հիմա վերցրել ենք, էսի նույն ֆունկցիաները ունի, parecen los, casi son mismos, ¿no? Del otro que no agarré. Son mismos, նույն ֆունկցիաները ունի, բայց հիշողությունը սրա ավելի սենց ոնց որ լավ է։ Հեռախոսը, ուրեմն, այստեղ վերցրել ենք Honor, Honor։ Ու այգ եկա տուփով գալիս է, այս գույնը չի, մյուս երանգն է։ Երկու երանգ ունի, այս կանաչը, որը իմ խոհանոցի բոլոր պլաստիկ ամանների գույնին է, աղջիկը։ Այդ աղջիկը տենց մտերմացել ենք, անցած անգամ գնացել էլի նայում էի, բանը, տենց ճանաչեց, բետոն ասում, մենք վերադարձել ենք, տենց գրկախառնվեցինք, բան, տենց լավ աղջիկ։ Մի խոսքով, այ էսի, էս մյուս մանշակագույն, սենց թեթև, սենց մանշակագույն երանգ ունի։ Վերջի հեռախոսները կա, լրիվ մանշակագույն են։ So, ուրեմն, նայեք ինչ հզոր բան է գալի, ուրեմն, եթե իրանց մոտ բան ես անում, լցքավորում ես, քարտ ես վերցնում, այստեղ իրանք տալիս են 4 գիգաբայթի փոխարեն 8 գիգաբայթ պլյուս 8 գիգաբայթ տալիս են բանը։ Մեկ էլ այստեղ բաները, իրանց այդ տարիֆները, բանի, իրանց քարտի համար, ոչ թե հեռախոսի համար, այլ այստեղ քարտի ֆունկցիաները, որ այս բոլոր սոցցանցերը, WhatsApp-ը, Instagram-ը, Facebook, Messenger եւ այլն, անսահմանափակ։ Եվ այս կոմպանիան, este compañía, ¿no? Del número que me dio. Este, ese. Sí, AT&T. Ահա, AT&T։ Այստեղ մեքսիկական բանը համարը։ Եվ 200 լիցքի ժամանակ այսքանը սենց լրիվ տալիս է։ Իսկ հեռախոսը եկեք ձեզ ներկայացնեմ։ Ուրեմն, հեռախոսը, ինչպես նշեցի, Honor X8s, ինքը տենց բան չի, սենց շատ հայտնի ֆիրմա չի, բայց իրականում այն ֆունկցիաները, որ ինձ ասեց, ինձ պետքա հիշողություն, ինձ պետքա լավ կամերա, ինձ պետքա տենց, որ ընկնելուց չջարդվի, այն որ ինքը սենց մի հատ ռոբոտ հեռախոս է, ճիշտ է, իրա վրայից չի երևում, բայց շատ սիրուն տեսք ունի, չնայած ես կուզենայի մի քիչ ավելի քառակուսի նման լինի, բայց ոչինչ, ասի մի երկու տարուց, մի տարուց փոխելու ենք։ Թադամ։ Նայեք, ինչ սիրուն է։ Նայեք, ինչ սիրուն է, սենց։ Հիմա սենց, նայեք, սենց խաղեր ունի, մանուշակագույն Honor, ու շատ հզոր կամերա ունի, աշխատում է իր AI-ի հետ, սենց ինքը շատ սենց զգայուն touch ունի, մի խոսքով, սենց Էս, օքեյ։ Եվ էս ես կուսումնասիրեմ իրան, ես քանի որ իրան ծանոթ չեմ, պետք է Wi-Fi միացնեմ, շատ սենց բարակ հեռախոս է, նայեք իրա բարակությանը։ Կուզենայի էս մասերը մի քիչ սենց ավելի քառակուսի նման էին եղել, բայց ոչինչ։ Էլի սենց սիրուն հեռախոս է, ու կարևորը իրա հիշողությունն է, ճիշտն ասած։ Ինձ թվում է, ձեր մոտ էլ կլինի, կարող եք փնտրել Honor, եթե նայեք, Honor X8s C։ Okay։ Եվ իրա հետ գալիս է, ուրեմն, բան, սարակ case, սովորական պլաստիկ case, իրա այս зарядочник-ը։ Արդեն գիտենք, որ Samsung-ի այս, հենց որ Samsung ուզում էի վերցնեի, բաներ, իրա зарядочник-ը պետք է առանձին վերցնես։ Սա երկու քարտանոց է, կարող ես երկու քարտ տեղադրել։ Եվ լիքը այնքան լավ ֆունկցիաներ ունի, ու ես մտածում էի սրա մեկ էլ, բանի, այն մյուսի էլի Honor էր, չէ՞, el otro también era Honor, Honor։ Sí։ Մի քիչ ավելի սենց դիզայն ուներ ինքը, տենց այդքան էլ իմ սրտով չէր, ճիշտն ասած, բայց շատ ինքը սենց հետաքրքիր ձևի էր, չգիտեմ։ Նաև ինձ նվիրել են հեռախոսի հետ ականջակալներ, սենց, իրա հետ գալիս է սենց հենց նույն ֆիրմայի։ Եվ այսքանը, և նաև այդ աղջիկը ինձ նվիրեց թերմոս։ Թերմոսը չեմ բացել դեռ։ Ես как раз ուզում էի թերմոս մի հատ։ Էս իրա նույն ֆիրմայի, Honor ֆիրմայի թերմոսն է։ Բա, առնում ես մի հատ հեռախոս։ Thank you for choosing Honor։ Շնորհակալ ենք Honor ընտրելու համար։ Սալմոն վախեց ձենից։ Սիրուն գույն է։ Está bonito el color, ¿no? Սենց։ Okay, ժողովուրդ, ես շատ գոհ եմ իմ հեռախոսի ընտրությունից։ Ես հեսա իրան կուսումնասիրեմ եւ օգտագործելու եմ, դե իհարկե լավ content նկարելու համար, խոստանում եմ։ Էսի պլաստիկ սովորական հասարակ բան է, բայց ես իր համար հետո նորմալ մեկը կվերցնեմ։ Հեսա կփորձեմ կարդամ իր ֆունկցիաները, ինչ հնարավորություններ ունի։ Սովորական սենց։ Տեսի։ Ներքևինը պոկեմ։ Սենց։ Այս կամերան ինքը լավ հնարավորություններ ունի։ Ուղղում է, օրինակ, ասենք, որ սենց նկարելուց իրան սենց շաղված էս ձեռը դողում է կամ, օրինակ, իմ էս ստենդը ինքը երկրաշարժ անում, ինքը սենց բան անում, ուղղում է, էլի, սենց խելացի է շատ, ինքը սենց հարթացնում է ամեն ինչ։ Սենց։ Պետք է լիքը ֆունկցիաներ դնեմ։ Էս իմ հեռախոսը ավելի սենց լայն է, ինքը ավելի ծանր է բան, էսի շատ թեթև սենց բան է։ Ու ավելի լավն է ֆունկցիաները, իր հնարավորությունները, էս նոր բանի են, հիմիկվա, հա, թարմացված, վերջին թարմացումները իր մեջ է, այնպես որ իմ համար կարևորը դա է։ Այսքան։ Գնացինք, այնպես որ կտեսնեք սրանով վիդեոներ։ Տեսնեմ ոնց եմ բաշխում, մեկ էս հեռախոսով, մեկ էս հեռախոսով, բայց կտեսնենք։ Բետոյի համար էլ եմ ուզում առնեմ հեռախոս։ Ինքը ասում է իրան պետք չի, բայց իր համար կառնեմ ես։ Անակնկալ կանեմ մի օր իր ծնունդին։ Գրեք ձեր կարծիքը։ Հավայ էս էլ։ Ես ամեն ինչի համար շնորհակալ եմ Աստծուն, որ այս ամեն ինչը չէի ունենա, եթե Աստված իմ կյանքում չլիներ։ Եվ շատ շնորհակալ եմ, որ Աստված օրհնում է ու այս ամեն ինչը կարելի ասել իմ ֆինանսներով է ու Տերը օրհնել, օրհնում է յուրաքանչյուրին, ով հավատում է, մեծ հավատք ունի, նենց էլ է օրհնում։ Աստված հավատարիմ է։ Աստված երբեք չի ուզում ինչ-որ մեկի վատ լինելը, տխուր, աղքատ լինելը կամ, չգիտեմ, անհաջողակ լինելը, դժբախտ լինելը, Աստված երբեք նման բան չի ուզում։ Ուղղակի, երբ որ դու ավելի ես մոտիկանում Աստծուն, ավելի ես Աստծուն վստահում քո կյանքում, ավելիով ես օրհնվում։ Ես ճիշտն ասած չեմ սիրում սենց բան, ականջակալներ, այն մյուս ականջակալների հետ տենց էլ չհարմարվեցի, մի հատ էլ ունեմ։ Իմ ականջները փոքր է։ Չի մնում։ Դե։ Սինկաոլի։ Ահա, սենց։ Queda mejor que. Y del otro está más delgaditos estos de acá. Իսկ հնում է կեդան։ Ես սրանցից ունեմ, բայց իմ ականջներին չեմ մնում սրանք։ Ընկնում է ականջներիցս, ոչ մի ձև, բայց էսի ոնց որ մնում է։ Sí. Խոսքով սենց։ Գիտեմ, որ շնորհավորելու եք, ես գոհ եմ իմ գնումից, մնաց մնացածը։ Սենց մի հատ ցուցակ եմ կազմել, թե ինչ եմ ուզում առնեմ ու տենց հերթով առնում եմ։ Հաջորդը, եթե թանկի մասին է խոսքը, լվացքի մեքենա, այդ լվացքի մեքենա հիմա չենք կարող վերցնենք, քանի որ ինքը ավելի բարձր գին ունի, տեղ չունենք դեռ դնելու։ Ուզում ենք սարքած լինի, որ իր իսկական տեղը դնենք։ Եվ իսկ էժանի մասին փոշեկուլ եմ ուզում։ Տենց մի թեթև մեջ փոշեկուլ եմ ուզում։ Տենց եւ այլն։ Մեկը մի քանի մանր մանր էլեկտրական այլ սարքեր էլ կա, որ կուզենամ։ Այսքան, գնացի։ Adios։ Ուրեմն Բետոն գնացել է տակո ա բերել, հեսա ուտում ենք։ Ինքը առաջարկեց, այստեղ ունենք սոուսները, կանաչի, լիմոն, այստեղ էլ լոբի ա բերել սոուսի մեջ։ También tiene chorizo, ¿qué? Sí. Մեջին մսի կտորներ կան աղացած։ Իրանք էլ իրենց փայն են ուզում։ Հեսա տամ։ Հեսա տամ։ Հեսա մենք ուտենք նոր։ Դուք որ ուտում եք, ես ձեզ խանգարում եմ։ Հա, Սալմոն։ Նեսա։ Նեսա։ Ուզում եմ կեսադիյա պատրաստեմ, նախաճաշեմ, կոֆե խմեմ, բան ունենք, ծառայություն ունենք, հետո ծառայությունից հետո Բետոն ա գալու, որ դուրս ենք գալու իրա հետ, իրա լանչի ժամին, այստեղ պետք է գա, գործ ունենք։ Տենց հետո կասեմ, գնանք գանք, եթե այնտեղից կարողանամ նկարեմ, կնկարեմ, եթե չէ, կպատմեմ։ Esto vas a descansar, amiga. Nada más que tienes que echarle ganas tú en la alimentación. Aquí está. No se quiere ir, mira, amiga. Este es el mero, amigo, Este gracias. mero. Este es el bueno, el de la hemorragia. Fresas, arándano. Բետոն եկավ, գնացել ենք բան շուկա, հետո ինչ-որ բան պետք է առնենք, հեսա պատմեմ։ Ուրեմն իմ տալը մի 2 ամիս առաջ երևի գնում է այստեղ միտեղ, որ ինչ-որ վիտամիններ առնի, ու այդ նույն տեղը բույսեր են ծախում, ու այդ կինը իրան հարցնում է առանց տալիս ասելու, հարցնում է արդյոք ինչ-որ առողջական խնդիրներ ունի, կիստաներ ունի եւ այլն, ու տալիս ասում է՝ հա, ինչ իմացար, բան տենց, ու հենց ուղղակի վրեն նայելով տենց ասել է, որ մի վայրկյան ամուսնուս ճանապարհեմ։ Հա, Բետոն գնաց։ Ուրեմն առանց տալիս որևէ խոսք ասելու, տենց ինքը ուրիշ բանի համար էր գնացել, տենց տալիս ասում է, որ սենց, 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 սենց խնդիրներ ունես ու այս ամեն ինչը սրանից է, ընդամենը քեզ պետք է մի հատ թեյ խմես, խոտաբույսերի էլի, չեմ ասում ինչ-որ սենց, չգիտեմ ինչ էր պետք, սր խոտաբույսերի թեյ խմես ու կօգնի, ընդհանրապես իր այդ կանացի օրգանների համար, տենց այդ ֆունկցիոնալ ամեն ինչը իրա մոտ խառնված էր, բան տենց, ու քանի որ ես էլ տենց մի քիչ խնդիրներ ունեմ, գիտեք, որ գնացել էի ես վերջերս տենց բժշկի, բան, տենց կոկորդի համար, սենց զգում եք, նայեք, մի քիչ սենց ոնց որ լցված է լինի, սենց անընդհատ սենց այտուցված զգացողություն, սենց կոկորդս ուռած լինի անընդհատ։ Ու ամեն ինչը, որ սենց բացատրեցի, ինչ եմ զգում, ինչեր ունեմ եւ այլն, ու ինքը ինձ տենց մի քանի խոտաբույս է տվել, այդ ամեն ինչը բան եմ սարքելու, թեյ եմ սարքելու ու ամեն օր մի լիտր խմելու եմ ու ասեց երկու շաբաթվա համար։ Երկու շաբաթ խմի, փորձի, տես ոնց ես զգում ընդհանրապես, ինչ ես զգում եւ արի որ այս ամեն ինչը երկու շաբաթվա համար է, արի որ հաջորդ, նու, էլի տամ, որ շարունակես։ Եթե փոփոխություն չզգաս, ասես, օքեյ, չեմ ուզում, կարաս չգաս։ Ահա, հիմա այստեղ տարբեր խոտաբույսեր ունենք, հեսա ցույց տամ։ Ուրեմն, ինձ թվում է, սա լորենու տերև է, նման է շատ լորենու տերևի։ Մի տեսակ, չգիտեմ ինչ է, ճիշտն ասել, ինչ-որ դիաբետի համար, տենց, բայց իրանք տենց խոտաբույսեր են, էսի սրանք ինչ-որ խառնուրդներ են։ Սա էլ է ինչ-որ տենց խառնուրդ էլի։ Եվ այստեղ սենց ինչ-որ ցողուն ունենք, սրանից երեք հատիկ սենց ցողուն ենք գցելու, ամեկից սրանցից երեք սենց պուճուր-պուճուր սենց մի բուռ։ Եվ սա էլ եմ վերցրել, բան, կողք, իրա կեղևից եմ երկու հատ կեղև եմ գցել, կարծեմ եկել բանը, դարչին եմ գցելու, սենց մի ցողուն դարչին, պուճուր։ Ու վերջ։ Ու ամեն օր մի լիտր խմելու եմ։ Տենց, այսքանը երկու շաբաթվա համար է։ Այստեղ էլ ես ուղղակի իմ առանձին վերցրել եմ բան, ոնց էր հայերեն, կուրկումա ու քրքում և ջինջեր։ Տենց, հասկացաք, ինչ էր, մոռացա։ Մի խոսքով, սա էլ եգիպտացորեն եմ վերցրել, որ խաշենք, ուտենք։ Տենց։ Օրական երկու հատ էլ բան պետք է ուտեմ։ Բողկ պետք է ուտեմ։ Ռավանոս։ Հիմա տեսնենք, ժողովուրդ, երկու շաբաթվա ընթացքում ես էս թեյը խմելու եմ ու տեսնեմ փոփոխությունը։ Ինքը ասաց, կզգաս, ասաց, լրիվ նյութափոխանակությունդ փոխելու է, լրիվ են որ սենց զգալու ես քեզ թեթև, տարբերություն ես զգալու, ու այդ ամեն ինչը նաև սենց կուտակված ինչ-որ ստրեսային վիճակներից է, տենց որ այն տպավորությունն է, որ սենց ուզում ես ինչ-որ մի բան կուլ տաս, բայց կուլ չի գնում, քանի որ չգիտեմ, որ սենց հավաքված լինի կոկորդիդ մեջ։ Էդ էլ կա, անպակաս է մեր կյանքից ինչ-որ տենց ստրեսները և այլն, բայց Աստծով հաղթահարում ենք։ Ու տենց մի քանի խորհուրդ տվեց։ Ինձ հաճելի կին էր, լուրջ եմ ասում, տեսաք, որ մի քիչ այնտեղ նկարահանել էի, լիքը տենց խոտաբույսեր, բան, տենց ուներ, մեղր, վիտամիններ, բան, տենց քսուկներ, տենց ոնց որ տենց հաճելի էր իր հետ խոսել, սենց մի հատ էլ գրկեցի, օրհնեցի։ So, տեսնենք ոնց ա լինում։ Որ սենց ամեն ինչ փորձել եմ, ասեցի, որ բժիշկը դեղեր էր տվել, դրանից արդյունքում քաշ եմ հավաքել և այլն, ասեց, սա ամեն ինչ լրիվ օգնելու է, քանի որ արյունդ սենց ոնց որ կեղտոտվել է ու այս ամեն ինչը լրիվ մաքրելու է քո արյունը, լրիվ նորմալ նյութափոխանակություն է կատարվելու աղիքներում և այլն, որ սա սենց մաքրելու է, տեսնենք։ Երանի, տեսնենք ոնց ա լինում երկու շաբաթից հետո ու երանի կարողանայի այն կանայք, ովքեր այս ամեն ինչը ունեն, այս խնդիրներ ունեն ու որ ձեզ էլ էս թեյից ուղարկեի, բայց տալիս մոտ այնքան սենց մեծ փոփոխություն կա, մի ամսվա ընթացքում 3 կիլո նիհարել էր, եւ իրա մոտ այդ լրիվ աղիքների այդ նյութափոխանակությունը նենց ա կատարվում, ու ասեց իմ մոտ այդ գրգռված այդ կիստոզ վիճակները իրա մոտ լրիվ անցել ա, իր հանգիստ սենց վիճակ ա, սենց չգիտեմ, ավելի լավ ա իրան զգում։ Իմ մոտ էլ կան դե իհարկե, կիստաներ, բան տենց, բոլոր կանանց մոտ ինձ թվում ա իրանք կան։ Նու մեծ մասը, չեմ ասում բոլորի մոտ, բայց մեծ մասը ունեն կիստաներ, միոմաներ եւ այլն։ So, տալիս տենալով լավ վիճակում էր ինքը, ես որ վերջի անգամից իրան տեսել էի, հագին սենց ինքը շատ իրան սենց դեղնած էր։ Բայց այն օրը, որ շաբաթ օրը տեսա, շատ լավ վիճակում էր ու ինձ էլ ասեց՝ դու էլ կխմի, գնա այդ կնոջ մոտ, թեյ վերցրու ու խմի։ Հիմա ուզում եմ սարքեմ, օրական 1 լիտր պետք է խմեմ։ Հենց ատամս ոնց որ մա ցավի։ Հա, մեկ էլ ասեց, պետք է հատապտուղներ ուտես, հապալաս, բան ունեմ, հապալաս էլ ունեմ, ազնվամորի, ելակ, տենց բաներ ուտես։ Եվ առողջ սնվես, փորձես առողջ սնվես, տենց ինչ-որ ոսպ բան, տենց ուտես։ Հենց։ Okay, այսքանը։ Երկու շաբաթից կտեսնենք ոնց ա լինում։ Ու մի բան էլ ավելացնեմ, որ ասեց, այս ընթացքում, նու, փորձի շատ սենց ամեն ինչ սենց չկուտակես մեջդ։ Եթե ուզում ես ծիծաղես, ծիծաղ, եթե ուզում ես լացես, լացի, եթե ուզում ես ինչ-որ մեկին գնաս գրկես, գրկի, որ սենց էդի շատ կարևոր է, հա, այդ խոսքով։ Այդ ձև։ Տեսնենք։ Իմ համար քորոցաման եմ սարքել։ Էս սրտիկը գործել էր Սուրբ Վալենտին էր վրեն գրած անգլերենով, թե իսպաներենով, սենց վրան գրածը պոկել եմ, իմ համար ասեղների տեղ եմ սարքել։ Okay, գնացի ժողով, գնամ թեյ սարքեմ ու սկսեմ խմելը։